Ես մի բան եմ ուզում ասեմ, մասնավորապես իմանալով, որ մեր խմբում ավելի լավ հասկանալու հայեր կան։ Մենք դատապարտված ենք ամեն ինչ անենք, որպեսզի մեր հարաբերությունները ռուս ժողովրդի հետ լինի բարեկամական, ռազմավարական, դաշնակցային։ Մենք իրանք ենք, մենք ենք իրար հետ դատապարտված ենք ունենալ շատ ծեր հարաբերություններ։ Դա իրանք կենսական շահն է եւ մեր կենսական շահն է։ Կա միակ խնդրեմ Ռուսաստանի Դաշնությունում, բացի ռուս ժողովրդից, կա ևս 140 ազգ։ 20%։ Ու միշտ չի, որ որոշումները կայացվում են ռուս ժողովրդի շարից։ Միշտ չի, որ Ռուսաստանի Դաշնությունը իր ժողովրդի շարից է որոշում կայացնում։ Ցավոք սրտի։ Պետա պրոբլեմ։ Ես ուզում եմ, որ այդ պարընթերցումները չլինեն, հա՞։ Այո, ես համարում եմ, որ թե մենք, թե ռուսները, լինելով ուղղափառ, լինելով նույն կարելով նույն գրեթե քաղաքակրթական կոդերը ուզանդական դատապարտված են իրար հետ ընտանիք կազմել, ասեմ, ախտեր-ախտեր ընտանիքի։ Բայց ընդեղ կա շատ մեծ մարդական բնակչություն, շատ փոքր հրեական բնակչություն, ու պետք է հասկանալ։